Շաբաթներ շարունակված թեժ քննարկումներից հետո 3+3-ան Միացյալ Նահանգների իշխանություններն ու Եվրամիության առաջնորդները որոշեցին միլիարդներ ներարկել տնտեսության մեջ դիմակայելու համաճարակին, որն արդեն իսկ 190 000 կյանք է խլել աշխարհով մեկ, կատվածահար արել տնտեսությունը, միլիոնավոր մարդկանց դարձրել գործազուրկ։ Ամերիկայում ներկայացուցիչների տունը հաստատեց օրինագիծը, որով հավելյալ մոտ կես միլիարդ դոլար կհատկացվի փոքր բիզնեսին ու առողջապահական կազմակերպություններին։ Նժարին ամերիկացիների կյանքն է եւ առողջությունը, օրինագծի հաստատումից հետո հայտարարեց ներկայացուցիչների տան խոսնակ Նենսի Փելոսին, մեջ բերելով վիճակագրական վերջին ցուցանիշները։ Մոտ 900 000 ամերիկացի արդեն իսկ վարակվել է եւ այժմ պայքարում է հիվանդության դեմ, 50 000-ը մահացել են։ Oh my goodness. Աննախադեպ են նաև ամերիկյան տնտեսության վնասները։ Մարտից համաճարակի բռնկումից ի վեր գործազուրկ է դարձել ավելի քան 26 միլիոն մարդ, կամ ամերիկյան աշխատուժի մոտ 15%-ը։ Տնտեսական իրավիճակը մտահոգիչ է նաև համաճարակի մյուս էպիկենտրոնում՝ Եվրամիությունում, որ փորձագետներն այս տարի 5-10%-ի անկում են կանխատեսում։ Տասնամյակներ առաջ ստացված դաշինքը, սակայն, մինչ օրս քննարկում է, ինչպես պետք է արձագանքի համաճարակի հասցրած վնասներին՝ միասնական թե յուրաքանչյուրն իր մասով։ Իսպանիայում, Իտալիայում եւ Ֆրանսիայում պնդում են, ընդհանուր պարտքը պետք է բաշխվի բոլորի միջև։ Հակառակ ճամբարում Գերմանիան, Ավստրիան ու Նիդերլանդները չեն ժխտում, կարիքավորներին պետք է օգնել, բայց ոչ թե նրանց պարտքը սեփական ուսերին վերցնելու, այլ վարկեր դրամադրելու միջոցով։ Երեք կրկին չկարողանալով համաձայնության գալ, առաջնորդները որոշեցին վիճահարույս այս հարցը թողնել Եվրահանձնաժողովի հայեցողությանը, հանձնարարելով կառույցին առաջիկա երկու շաբաթների ընթացքում առաջարկներ ներկայացնել։ Մինչ այդ, ի նշան համերաշխության, դաշինքը որոշեց հատուկ վերականգնման հիմնադրամ ստեղծել եվրոպական ընկերություններին ու համաճարակի ծառավել տուժած երկրներին աջակցելու համար։ Մենք հասանք Եվրոպայի պատմության մեջ կարևոր ու պատմական հանգրվանի, ողջունելով համաձայնությունը հայտարարեց Իտալիայի վարչապետը, հույս հայտնելով, որ այսուհետ եվրոպական արձագանքը կլինի առավել ուժգին, առավել համակարգված ու արդյունավետ։ Համաճարակի ամենաշատը տուժած երկրներում, Իտալիայում եւ Իսպանիայում, վերջին օրերին ու բարակի դեպքերը սկսել են նվազել, պաշտոնյաները սակայն պնդում են, դեռ վաղ է խոսել հաղթանակի մասին։ Մինչ այդ շոշափելի առաջընթացի մասին են հայտարարում Հարավային Կորեայի իշխանությունները։ Երեք առաջին անգամ համաճարակի բռնկումից ի վեր 53 միլիոն բնակիչ ունեցող այդ երկրում կորոնավիրուսից մահվան որևէ դեպք չի արձանագրվել, վարակակիրների թիվն ավելացել է ընդամենը 6-ով։ Ընդ որում տեղի իշխանություններն այս ընթացքում երբևէ կարանտին չեն հայտարարել, նախընտրելով զանգվածային թեստավորման, բջջային հեռախոսների միջոցով վարակակիր ներին հետևելու, շփման շրջանակը պարզելու եւ մեկուսացնելու տարբերակը։ Երեկ էլ Սեուլը նոր ուղեցույց է հրապարակել քաղաքացիներին, հորդորելով աշխատավայրում զգոնությունը չկորցնել, տրանսպորտում միայնակ նստել, խանութներում պահպանել 1 մետր հեռավորությունը, ռեստորան գնալիս էլ արագ ճաշել ու երկար չմնալ։ Քանի դեռ պատվաստանյութը գտնված չէ, մենք ստիպված ենք վերանայել կյանքի նորմերը, հայտարարել է երկրի գլխավոր համաճարակաբանը։ Պատվաստանյութի մասով որոնումները դեռ շարունակվում են։ Երեք նոր փորձարկման մասին է հայտարարել նաև Մեծ Բրիտանիան։ Օքսֆորդի համասարանի գիտնականներն իրենց մշակած նյութը ներարկել են երկու կամավորների, որոնցից մեկն ի դեպ նույն համասարանի գիտաշխատող է, բայց այլ գծով։ Ես ինքս էլ գիտնական եմ եւ ուզում եմ փորձել ու աջակցել գիտությանը հնարավոր ամեն տարբերակով։ Եվ քանի որ իմ ուսումնասիրությունները վիրուսներին որևէ կերպ չեն առնչվում, մի տեսակ պետք է զգում ինձ այս օրերին, ուստի որոշեցի գոնե այս կերպ իմ ներդրումն ունենալ, Ռոյթերզին ասել է նա։ Ընդհանուր առմամբ այս պահին աշխարհի տասնյակ երկրներում պատվաստանյութի մոտ 100 տարբերակ է մշակվում։ Սակայն որքան էլ երանդուն են այդ ջանքերը, վերջնական արդյունքը ակնկալվում է 1-ից 1.5 տարի անց միայն։ Մինչ այդ մասնագետները հորդորում են չկորցնել զգոնությունը, չծանրաբեռնելու առողջապահական համակարգը, որտեղ միլիոնավոր բուժաշխատողներ արդեն մի քանի ամիս իրենց ընտանիքից հեռու անքուն գիշերներ են անցկացնում։ Առաջնագծում աշխատող այդ մարդկանց աջակցելու և շնորհակալություն հայտնելու համար Նյու Յորքում մի քանի շաբաթ է հատուկ արշավ է սկսվել։ Ամեն 5 շաբթի բնակիչները պատշգամբ են դուրս գալիս հեռվից, բայց միասին որևէ երգ կատարելու։ Անցած շաբաթ Ֆրանկ Սինատրայի Նյու Յորքն էր, երեկ էլ Ուիլ Ուիզերզի «Ապավին իր ինձը»։ We all need somebody to lean on. Համաճարակի էպիկենտրոններից մեկը դարձած այս քաղաքում միայն կորոնավիրուսը մոտ 10 000 կյանք է խլել, շուրջ 150 000 մարդ դեռ պայքարում է հիվանդության դեմ։